Սիրիայում լարվածությունը պահպանվում է, ըստ արևմտյան և արաբական զլմների զինյալները վերահսկողություն են հաստատել Փալմիրայի նկատմամբ և շարժվում են դեպի Դամասկոս։ Տեղեկություններ են տարածվել, որ Բաշար Ասադի զորքերը հեռանում են Դամասկոսից, Սիրիայի պաշտպանության նախարարությունը սակայն հերքել է այդ լուրը։ Սիրիայի նախագահի գրասենյակից հայտնել են, որ Բաշար Ասադը Դամասկոսում է և կատարում է իր պարտականությունները։ Միաժամանակ հայտնի է, որ Դամասկոսում ցույցեր են մարդիկ քանդում են հուշարձանները և պատռում Ասադի պատկերով պաստառները։ Զլմների տվյալով Դեյր էլ-Զորը Դարան Հոմսը եւս զինված խմբավորումների վերահսկողության տակ են։ Սանագործակալության հաղորդմամբ Սիրիայի զինված ուժերը տեղակայվել են Հոմսից հյուսիս եւ ռուսական ուժերի աջակցությամբ պայքարում են զինյալների դեմ։ Տեղեկություններ կան, որ զինված խմբավորումները տարածքներ են գրավել Իսրայելի եւ Հորդանանի հետ սահմանների մոտակայքում։ Իսրայելի պաշտպանության բանակն էլ Սիրիայում իրադարձությունների ֆոնին որոշել է ուժեղացնել ստորաբաժանումները Գոլանի վարձունքների շրջանում։ Դոհայում տեղի է ունեցել Սիրիայի հարցով Աստանայի ձևաչափի արտգործնախարարների հանդիպումը, Ռուսաստանի, Թուրքիայի և Իրանի արտգործնախարարները բանակցություններ են վարել փակ ձևաչափով։ Հանդիպմանը միացել է նաև Սիրիայի հարցով ՄԱԿ գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը։ Դոհայի ֆորումի շրջանակում Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Աստանայի ձևաչափի մասնակիցները հաստատել են հավատարմությունը Սիրիայի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, կառավարության և օրինական ընդդիմության միջև երկխոսության կոչ են արել։ Նա նշել է, որ Ռուսաստանը կաշխատի Սիրիայի կառավարության և օրինական ընդդիմության հետ, միևնույն ժամանակ Լավրովի խոսքով Ռուսաստանը շարունակում է ռազմական աջակցությունը Սիրիային։ Դիվանագետի խոսքով այս պահին գլխավոր խնդիրը ռազմական գործողությունների դադարեցումն է։ Լավրովը նաև հավաստիացրել է, որ Մոսկվան կնպաստի Թուրքիայի և Սիրիայի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Սիրիայում խաղաղության օկտին է հանդես եկել Թուրքիայի նախագահը, տեղական զլմների տվյալով Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ իր երկիրը տարածքային հավակնություններ չունի Սիրիայի նկատմամբ, որտեղ նրա խոսքով քաղաքական և դիվանագիտական նոր իրողություն է ձևավորվում։ Սիրիան պատկանում է սիրացիներին, իր բոլոր էթնիկ և կրոնական տարրերով, ասել է նա։ Էրդողանը հավելել է, Թուրքիան թույլ չի տա, որ իր ազգային անվտանգությանը որևէ բան սպառնա։ Սիրիայում զարգացումները մեկնաբանել է ԱՄՆ ընտրված նախագահ Դոնալդ Թրամփը, նա հայտարարել է, որ Միացյալ Նահանգները չպետք է միջամտի Սիրիայում իրադարձություններին։ Զինյալները Դամասկոսի արվարձաններում են, Ռուսաստանը Ուկրաինայում մեծ կորուստների պատճառով չի կարող կանգնեցնել նրանց։ Ռուսները եւ Ասադը կարող են վտարվել Սիրիայից։ Ռուսաստանը երբեք ոչինչ չի շահել այնտեղ իր ներկայությունից, գրել է Թրամփը Truth Social-ի էջում։ Հավելել՝ Սիրիան Միացյալ Նահանգների բարեկամը չէ, սա մեր պատերազմը չէ։ Հարավային Կորեայի նախագահ նորերս երկրում արտակարգ դրություն հայտարարելուց հետո առաջին անգամ հանդես է եկել ուղերձով ներողություն խնդրել ժողովրդից իր անսպասելի որոշման համար։ Յուն Սոքյոլը խոստացել է, որ այլևս արտակարգ դրություն չի հայտարարի և անհրաժեշտության դեպքում պատասխանատվություն կգրի։ Նաև այսօր խորհրդարանի օրակարգում է եղել նախագահի իմպիչմենտի նախագիծը, որի օգտին չի հաջողվել բավարար ձայներ հավաքել։ Քվեարկությանը մասնակցել է 300 պատգամավորից 195-ը։ Իմպիչմենտը հաստատելու համար անհրաժեշտ է եղել 200 ձայն։ Ընդդիմության նախաձեռնությունը խոխվել է իշխող կուսակցության բոյկոտի պատճառով։ Ընդդիմությունը խոստացել է ամեն շաբաթ նախագահին իմպիչմենտի ենթարկելու առաջարկ ներկայացնել։ Զուգահեռ խորհրդարանի շենքի դիմաց ցույցեր են անցել, տեղական լրատվամիջոցների տվյալով քաղաքացիները պահանջել են Յուն Սոքյոլի հրաժարականը։ Յոնհապ գործակալության տվյալով Սեուլում բողոքի ակցիային մասնակցել է 150 000 մարդ։ Դեկտեմբերի 3-ին Յուն Սոքյոլը 1979 թվականից ի վեր առաջին անգամ երկրում մի քանի ժամով արտակարգ դրություն էր հայտարարել։ Նախագահը բողոքել է, որ ընդդիմությունը հյուսիսային Կորեայի աջակցությամբ ցանկանում է պաշտոն անկանել իրեն։ Անվտանգության ուժերը փակել են խորհրդարանի մուտքը, սակայն ընդդիմությունը կարողացել է ներս մտնել և քվեարկել Յուն Սոքյոլի որոշումը չեղարկելու օգտին։ Բաքվում ձերբակալվել է Meydan TV-ի 6 աշխատակից, Ադրբեջանի ՆԳՆ տվյալով նրանք մեղադրվում են երկիր արտարժույթի անօրինական ներմուծման համար։ Գերմանիայում գործող Meydan TV-ի ղեկավարությունն անօրինական է որակել լրագրողների կալանավորումը, խոստացել շարունակել հեռարձակումը չնայած իշխանության ճնշումներին։ Meydan TV-ի կայքն Ադրբեջանում արգելափակված է 2017 թվականից, հեռուստաալիքի սոցիալական էջերը բազմիցս ենթարկվել են կիբերհարձակումների։ Վերջին տվյալով ադրբեջանական բանտերում 17 լրագրող է բախվում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։